Շահիր 150 միլիոն դրամի քո մասնաբաժինը։ Մանրամասները vivaro.bet.am կայքում։ Հարգելի գործընկերներ, նախ ես ասեմ, որ առաջին բանը ես խոստանում եմ, որ առաջիկայում հենց այսօրվանից ես գիրքը կսկսեմ կարդալ, սկզբից մինչև վերջ, եւ ներողություն եմ խնդրում, որ մինչև մյուս զեկույցները անձամբ, այսինքն այստեղ չեմ կարող լսել, բայց հետագայի համար արդեն նաև ուզում եմ ասել, որ արդեն կպլանավորենք ավելի երկար ժամանակով, որպեսզի ավելի արդյունավետ լինի։ Ես ուզում եմ ձեզ անկեղծ ասել, որ այս քննարկման արդյունքում ոգևորված եմ։ Ինչու? Որովհետև երբ գալիս էի այստեղ եւ գիտեի, թե ինչ լսարանում ենք, ինչ լսարանում ենք անցկացնելու, ինչ լսարանում եմ մասնակցելու այսօրվա քննարկմանը եւ տեսա այս սարսափազդու վերնագրով գիրքը, ճիշտ ասած, լարվեցի բավականին, բայց առաջին բանը, երբ որ բացեցի ցանկը եւ վերնագրերը կարդացի, հասկացա, որ մենք ըստ էության գտնվում ենք նույն ալիքի վրա, որովհետեւ եւ մի պահ նույնիսկ մտածեցի, որ խոսողները պարզապես ուզում են մեզ դուխ տալ, բայց հետո հասկացա, որ չէ, իրականում այդպես չի, որովհետեւ տեսեք, ըստ էության համենայն դեպս առաջին 5 զեկույցների արդյունքներով հենց թվագրմամբ էլ շարադրված այն մեր քայլերի տրամաբանությունը եւ առաջնահերթությունը, ինչ որ մենք այս ընթացքում անում ենք եւ փորձում ենք անել եւ պիտի փորձենք ավելի լավ անել։ Եվ սա շատ կարեւոր խնդիր է, օրինակ հենց հեղափոխությունից հետո անընդհատ եւ քաղաքական հարթարթներում, երբ որ մեզ հարցնում էին տնտեսական առնելիքների մասին, մենք առաջին հերթին կարևորում էինք հենց երկրում սահմանադրականության կարևորություն։ Ես ասում եմ, չէ, լավ է, ի՞նչ քաղաքական հարթ, տնտեսությունից տնտեսություն։ Մենք ասում ենք տնտեսության համար կարևորը օրինականությունն է, կարևորը օրենքի առաջ բոլորի հավասարությունն է, կարևորը արդարության միջավայրի ձևավորումն է։ Հաջորդ խնդիրը, որին մենք բախվել ենք եւ շատ արագ արձանագրել ենք, պետական կառավարման համակարգի ծայրահեղ անարդյունավետությունն է, եւ այստեղ մենք դա ձևակերպել ենք որպես քաղաքական խնդիր, որը մենք անխուսափելիորեն 2019 թվականի ընթացքում այդ խնդրին անդրադառնալու ենք, այսինքն ընտրություններում հույս ունեմ մենք կստանանք վստահության քվե եւ դրանից հետո անպայման այդ թեմային անդրադառնալու ենք։ Շատ կարևոր էր երրորդ զեկույցում խոսվեց հնարավորության մասին։ Մեր գաղափարախոսության առանցքային կետում հենց դա է։ Տեսեք, դուք խոսեցիք քննադատության մասին, երբ որ ասվում է իշխանությունը չարեց սա։ Սա իմ կարծիքով ինչ որտեղ այդ ընկալումը 5 քաղաքական համակարգի իներցիա է, որտեղ եթե իշխանությունը ամեն ինչ բոլոր լծակները եւ բոլոր հարցերի լուծումը վերցնում է իր ձեռքը, բնականաբար ամեն չարացի համար պատասխանատուն ինքն է։ Ես դա մի քանի անգամ ասել եմ, որ մարդիկ նույնիսկ մի քիչ գրոտեսկի են վերածել, բայց իրականությունից շատ հեռու չէ։ Ասենք, մարդիկ իրենց բաժնեմասերի օտարման եւ նոր բաժնեմաս գնելու, եւ այս կարգի բաները հետ կապված իրենք հարկ են համարել, որ պետքա գան հարցնեն վարչապետը կողմը դրան, թե դեմը, թույլ տալիս է, թե թույլ չի տալիս։ Ասենք, այս բաժնեմասը ինքը վաճառում է, նախ կլինի վաճառի, թե չի լինի։ Երկրորդն էլ, իսկ 4 հոգի ուզում է բաժնեմասը ձեռք բերի, 4-ից ում ինքը վաճառի։ Այսինքն, սա իսկապես աբսուրդ իրավիճակ է, բայց սա մեր իրականությունն է եղել, եւ այսօր մեր գաղափարախոսությունը դա է, որ ստեղծվել են հնարավորություն, որ խնդիրների լուծման, դերակատարումն ու պատասխանատվությունը ոչ միայն կառավարությանը լինի, այլև լինի հանրային տարբեր շերտերին։ Մենք համար մեր քաղաքական գործունեության ողջ ընթացքում, առնվազն 2015 թվականից, երբ մենք մեր քաղաքական տեսլականը ձևակերպել ենք, անհատական ջանքը եղել է առանցքային բոլոր հանրային խնդիրների լուծման համար, եւ մենք կարծում ենք, որ այդ հնարավորությունները այսօր ստեղծվել են։ Այո, շատ կարեւոր շեշտադրում, մենք դա անընդհատ ասում ենք, մարդկանց վարքի եւ վերաբերմունքի փոփոխությունը,
Եվ ըստ էության հեղափոխությունը տեղի ունեցել միայն այդ պատճառով, որովհետև մարդիկ վարքի փոփոխություն են տեղի ունեցել։ Ես ուզում եմ ձեզ հեղափոխությունից մի դրվակ պատմել, ամենապրիմիտիվ դրվագը, մի քիչ, երբ որ ես չեմ հիշում դա ամսի քանիսն էր, երբ որ մենք որոշել ենք, որ փողոցները պիտի փակենք, եւ ես լինելով ազգային ժողովի պատգամավոր, խմբակցության ղեկավար, պարկել էի քաղաքային ավտոբուսի դիմաց։ Ինչ որ առումով դա էլ է վարքի փոփոխություն։ Որտեւ որ եւ մարդիկ դուրս են գալիս, մի տղա կար, ասում էր, վիճում էր հետը, այդ ուղիղ եթերում կա, վիճում էր հետը, ասում էր, նեն շատ կոպիտ, շատ բան, ասում էր, ես դասի եմ, չգիտեմ ուր եմ, ես իրան անթադ բացատրում էի, ասում էի, ագրեսիվության ագրեսիվությամբ չէի պատասխանում, եւ հաջորդ օրը կողքից քայլող մի տղա ինձ ասում է, չեք հիշում ինձ, հաջորդ օրը, կամ նույն օրը երեկո, ասում եմ, չեմ հիշում, ով է, ասում է, երեք վայն ավտոբուսի մոտ, որ վիճում էի ձեզ հետ, ես հետ, այսինքն վարքի փոփոխությունը է սա։ Հիմա եթե այդ վարքի փոփոխությունը մենք կարողանանք, քաղաքական վարքի փոփոխությունը ըստ էության տեղի ունեցել, հիմա մեր դա քաղաքական հեղափոխության խնդիրը լուծեց, բայց տնտեսական վարքի փոփոխությունը, երբ որ տեղի ունենա, դա կլուծի նաև տնտեսական հեղափոխության խնդիրը, սկսած նրանից, թե հարկ վճարողը ինչպես է ընկալում իր վճարած հարկը, կամ իր կողմից հարկ վճարելու այդ պարտականությունը, ինքը դա վճարում է որպես բեր, լուծ, կաշկանդող, իրեն բանտարկող մի բան, թե դա ընկալում է որպես երկրի փոփոխություններին, տնտեսական, քաղաքական բոլոր առումներով փոփոխություններին իր մասնակցություն։ Օրինակ հարկ վճարողի վարքագծի փոփոխությունը եւ աշխատողի վարքագծի փոփոխությունը, գործարարի վարքագծի փոփոխությունը եւ հանրության ընկալումը գործարանի նկատմամբ ամենաառանցքային խնդիրն է, որ մենք այսօր պետք է լուծենք։ Մենք պետք է խոստովանենք, որ երկար ժամանակ գործարարության նկատմամբ հիմնականում, իհարկե բացառություններ եղել են, բայց գործարարության նկատմամբ ձևավորվել է վատ վերաբերմունք։ Ինչն է եղել պատճառը, որովհետև անընդհատ նրանք ներքաշվել են քաղաքական process-ների մեջ եւ իշխանությունը շահագրգռված է եղել նրանց քաղաքական process-ների մեջ ներքաշելու համար։ Ես երկու օր առաջ էլ ասացի, որ ըստ էության մենք հիմա քաղաքական process-ները տարել են այնտեղ, որ օրինակ առաջիկա խորհրդանական ընտրություններում գործարար թեկնածուների թիվը աննախադեպ ցածր է, բայց ես չեմ ուզում, որ դա ընկալվի գործարարի գնահատականը եւ գործարարի համարումը մեր երկրում նսեմացնելու process, դա ընդհակառակը հակառակ process-ն է, եւ կարծում եմ, որ այս process-ի արդյունքում գործարար պետք է նշանակի շատ ավելին, քան նշանակում է պատգամավոր, որովհետև գործարար է մարդնա, ով ստեղծում է արդյունք, ով ստեղծում է աշխատատեղեր, ով քաշում է պետական եկամուտների լոկոմոտիվը առաջ, եւ որի գործունեության արդյունքում մենք բոլորս շանս ենք ստանում ձևավորել այն հարթակը, որտեղ պետք է տեղի ունենան տնտեսական եւ քաղաքական եւ միջազգային աշխարհակաղակական փոփոխությունները մեր միջավայրում։ Եվ այս առումով իհարկե կասկածից վեր է, որ մենք ժողովրդագրական խնդիրը մեր ամենակարևոր խնդիրն է, եւ այդ խնդրի լուծման առումով ես համաձայն եմ, եթե զուտ մենք սա դնենք բնական աճի տրամաբանության մեջ, մենք այդ խնդիրը լավ, եթե նույնիսկ հիմա շատ մեծ հաջողություններ ունենանք, 15-20 տարի հետո նոր կլուծի, որովհետև մի տարի հետո ծնված երեխան չափահաս կդառնա ամենաշուտը 18 տարուց։ Եվ այս առումով իսկապես շատ կարևորում ենք այն ներգաղթի գաղափարը, որը շատ կարևոր գաղափար է։ Մենք ներգաղթը նկատի չունենք զուտ մարդկանց ֆիզիկական տեղափոխություն, այստեղ մենք հույս ունենք, որ ներգաղթ ասելով նկատի կունենանք իրականության մեջ, կտեսնենք նաև կապիտալի ներգաղթ, կտեսնենք նաև նոր կուլտուրային ներգաղթ, որովհետև մենք աշխարհասփյուռ ժողովուրդ ենք, եւ գաղափարը, որը ինձ անկեղծ ասած շատ դուր է գալիս, հետեւյալն է. ես պատկերացնում եմ, որ մեր երկիրը, Հայաստանի Հանրապետությունը պետք է աշխարհի սփյուռքի տարբեր համայնքներից ներգաղթի օբյեկտ դառնա, որտեղ մարդիկ գան ամեն մեկ իր հետ բերելով նոր մշակույթ, նոր ըմբռնում, նոր հայացք, նոր միտք, եւ
եթե այսպես ձևակերպենք, մենք այդ պրոցեսի արդյունքում ի վերջո պետք է ունենանք հազարամյա, բայց նորածին եւ վերածնված մի ժողովուրդ եւ մի հասարակություն, մի հանրություն, եւ սա իհարկե չափազանց կարեւոր խնդիր է։ Ընդհանուր առմամբ ես ուզում եմ իմ գոհունակությունը արտահայտել այն կապակցությամբ, որ այստեղ չհնչեց այս ընթացքում որևէ նախադասություն, որին ես ասեի, ոչ, ես դրա հետ համաձայն չեմ։ Առավելագույնը, որ կարող է լինել 1-2-3 մաքսիմում չես, ես ընդհանրապես կասեի, այո, բայց չհնչեց այդպիսի որևէ միտք, որ ես ասեի, ոչ, դրա հետ համաձայն չեմ, եւ սա նշանակում է, սա ինձ ուրախացնում է, որովհետեւ սա նշանակում է, որ ինչ որ առումով ձևավորվել է հանրային համընդհանուր զգացողություն մեր անելիքների վերաբերյալ։ Տեսեք, մենք իհարկե ներկաներից մի մասը շփվել ենք այս ընթացքում, մի մասը չենք շփվել, բայց կարծես թե դա կարող է լինել հեղափոխության հաջորդ կարևոր արդյունքը, որ մենք ընդհանրության զգացողությունը հնարավոր է վերականգնվում է մեր, այսինքն պարտադիր չի, չէ, որ մենք ամեն օր իրար հետ քննարկենք, գծենք, բայց մենք նույն փաստերի հետ առերեսվելով գալիս ենք նույն եզրակացություններին եւ ըստ էության գծում ենք անելիքի ճանապարհային քարտեզը, եւ ես հույս ունեմ, որ այն մասի, հաջորդ մասի շարունակության մեջ էլ մենք որոշակի համաձայնություն կլինի հետագայում այն քայլերի շուրջ, որ մենք անում ենք։ Բնականաբար մենք շատ կարևոր ենք համարում այստեղ այսպիսի ֆորմատները որպես գաղափարների գեներացման տեղ, եւ իհարկե այդ գաղափարները իրագործելու հարթակ, որպես իրագործելու ճանապարհային քարտեզ մշակելու, նաեւ ինչու չէ այստեղ նաեւ որոշակի կոնկրետ լուծումների գնալու, առաջարկներ լսելու մենք բաց ենք այսպիսի քննարկումների համար։ Այստեղ ընթացքում գրառումներ էի արել, բայց ըստ էության ընդհանուր առմամբ ամեն ինչին անդրադարձա։ Ես կուզեի մի թեմայ անդրադառնալ, որը բանասխոսներից երկուսի խոսքում առանձնահատուկ տեղ ունեցավ. ինստիտուտները եւ խոսք էր գնում գիտահետազոտական ինստիտուտների կամ գիտահետազոտության մասին, եւ խոս գնաց բուհերի մասին։ Ես կարծում եմ, եւ խոս գնաց բուհերի այսօրվա իրավիճակի մասին, եւ մենք բայց ունենք ուրիշ process, չնայած մենք այդ դինամիկան ունենք եւ դեռ տեսանելի ապագայում շարունակում ենք շարունակելու ենք ունենա, բայց մենք անընդհատ ունեցել ենք նաեւ զուգահեռ բուհերի եւ այդպիսի օջախների թվի աճ։ Ընդ որում, դեռ մասնավորը հասկանալի է, Հայաստանում ի հայտ է եկել պետական բուհերի եւ գերատեսչական բուհերի մի անհասկանալի ինստիտուտ, սա էլ պետական կառավարման արդյունավետության թեմային առնչվող խնդիրը, որովհետեւ մենք այսօր նայում ենք մեր կրթության վրա ինչքան գումար ենք ծախսում, մենք բյուջեով նայում ենք, որ կրթության վրա ծախսում ենք այսքան գումար, բայց իրականում մենք ծախսում ենք ավելի շատ, որովհետեւ կան գերատեսչություններ, որոնք իրենց ֆինանսավորման հետ իրենք իրենց հերթին ֆինանսավորում են բուհեր։ Ուստացել մենք ունենք մի իրավիճակ, որ ենթադրենք ուսանողը բուհ ավարտվում է, գնում է որևէ պետական գերատեսչություն աշխատանքի ընդունվելու, ասում են, դե քո էս դիպլոմ մեզ ոչ մի բան չի ասում, այդ նույն պետության տված դիպլոմն, ասում են, դու պետք է գազ միատել մեր գերատեսչության բուհում սովորես, այ որ մենք քեզ դիպլոմ կտանք, այն ժամանակ դու կհամարենք, որ դու կարող ես աշխատանքի ընդունվել։ Ես չեմ ուզում հիմա անդրադառնալ այն թեմային, թե այս կողմերից ով է ճիշտ, այս դիպլոմը ինչքանով է ապահովում այդ որակավորումը, ընդունող ինչքանով է ճիշտ, եւ մենք անընդհատ խոսում ենք, շատ ճիշտ խնդիր առաջ քաշվեց իմ կարծիքով գիտություն, տնտեսություն եւ կառավարում համատեղման մասին, եւ ես այստեղ կավելացնեի նաեւ գիտություն, տնտեսություն, կառավարում եւ հանրությանն էլ է սուղակի մեջ գտնվում, բայց զուտ ինստիտուտների առումով մենք այդ ինստիտուտները պետք է համատեղենք։ Նա ինձ համար միանշանակ է, որ այս գերատեսչական եւ պետական բուհերը այսպիսի կառուցվածք եւ բաժանում սուղակի չպետք է լինի։ Այսինքն մենք պետք է հասկանանք, եթե օրինակ կարող է պարզվի, որ միտեղ գերատեսչական բուհը ավելի հզոր բազա ունի,
Այդ գերատեսչական բուհը ուղղակի պետք է վերցնել եւ տանել, դնել պետական բուհական համակարգի մեջ։ Կամ էլ մեխանիկական գործողությունները երևի այդտեղ այդքան էլ ճիշտ չեն։ Բայց մենք պետք է կոնսոլիդացնենք եւ մենք հետազոտությունը, գիտությունը, հետազոտությունը, կրթությունը պետք է դնենք նույն բաների վրա։ Ժամանակակից աշխարհում բազմաթիվ մեծ հայտնագործություններ եւ առաջընթացներ արվել են ուսանողական ռեֆերատներում արձանագրված իդեաների վրա։ Իսկ մեր ուսանողների քանի տոկոս դա ռեֆերատ գնում։ Քաղաքի կենտրոնում քայլում է երիտասարդականի մերձակայքում ավելի շատ ռեֆերատ վաճառող բուդկա կա, քան ծխախոտ վաճառող բուդկա։ Եվ մենք ամեն օր քայլում ենք դրա կողքով, նենց մեղմ ժպտալով, մեզ թվում է, թե դա մեզ չի առնչվում, ոնց չի առնչվում։ Բա այդ քայքայումը սկսում է այդտեղից։ Մենք պետք է մեր պահանջները այս առումով ավելացնեն, եւ ձեր հարցին, թե մենք կրթության հարցը, կրթական համակարգի հարցը ոնց լուծենք, առաջին այս պրոցեսը պետք է անեն, եւ երկրորդն էլ մեր բուհերի միջազգայնացումը։ Մենք պետք է սկսենք այլ երկրներից ուսանողներ բերել մեր երկրում ուսանելու, եւ մենք պետք է այսպիսի չափանիշներ սահմանենք, որպեսզի մենք դա համ մեզ համար նոր ամբիցիա, նոր նշաձող դնելու հնարավորությունն է տալիս, եւ երկրորդն է դա ի վերջո մեր կրթական բուհական համակարգը ճգնաժամից հանելու հնարավորություն է տալիս։ Ընդհանուր առմամբ, որպես ամփոփում ուզում եմ ասել, քանի որ այդ մտայնությունը շատ կա, օրինակ Հայաստանում այդ միտումը, ելեմ ասում, նախկինից եկած միտում է, որ բոլորը ուզում են, որ կառավարությունը մտնի միկրոմենեջմենտի մեջ։ Այսինքն գնա, բան, լուծի, հենց կառավարությունը չէ, վարչապետը անձամբ, ասենք մտնի այդ բանի, չէ, գնա հանձնարարի, որ այսինչ թաղի, այսինչ շենքի, այսինչ շքամուտքի, այդ ռուբլնիկի հարցը արագ լուծվի։ Իրականում սա, եթե մենք փորձենք գնանք այդ ճանապարհով, մենք բանի աղետի առաջ կկանգնենք, որովհետև կառավարության խնդիրը ոչ թե այսպես ասած ամեն օրգանիզմի, ամեն բջիջի աշխատանքը ապահովելն է, այլ օրգանիզմի առողջությունը ապահովելն է։ Այսինքն մեր խնդիրը պետք է լինի, որ մենք օրգանիզմի առողջությունը ապահովենք, իսկ օրգանիզմի առողջությունը ապահովելու համար իհարկե ամենակարևորը ճիշտ ախտորոշումն է, միանշանակ դրա հետ համաձայն եմ, եւ այդ ճիշտ ախտորոշումից բխող քայլեր անելը, եւ ըստ էության ճիշտ է, ես ձեզ հետ համաձայն եմ, որ այստեղ դեռ կոնկրետ այս ինչ որ լսեցի եւ վերնագրեր նայեցի, ես համաձայն եմ, որ հարցերի, որ պատասխանները տրված չեն, բայց ըստ էության ախտորոշումը այստեղ ախտորոշումը համենայն դեպս նախնական ախտորոշումը արված է։ Ինչու եմ ասում նախնական, որովհետեւ գիտեք, օրինակ ես երբ որ եղել եմ ազգային ժողովի պատգամավոր, խմբակցության ղեկավար, բնականաբար ինչքան այդ կարգավիճակի բերումով ինֆորմացիայի տիրապետելու մակարդակը աճել է, բայց եւ ինձ թվացել է, թե ես բավականին լավ պատկերացում ունեմ Հայաստանում տիրող իրավիճակի վերաբերյալ, բայց վարչապետի կարգավիճակում հայտնվելով եւ ես ամեն օր համոզվում եմ, որ իմ պատկերացումները եղել են շատ շատ բան, եթե ես միշտ իսկ համարել եմ, այն ժամանակ ասել եմ, ոչ մեկ ավելի քննադատաբար հանդես չի գալիս Հայաստանում, բայց հիմա այո, կարող եմ ասել, որ իմ ընկալումները եղել են ռոմանտիկ, եւ ես ուզում եմ գլոբալ առումով ձևակերպել նաեւ այն խնդիրը, որը պետք է մեր տնտեսության համար, շատ կարևոր հարց հնչեց, թե ինչպիսին պետք է լինի մեր տնտեսությունը։ Մեր տնտեսությունը պետք է լինի մեր կարիքները սպասարկող առաջին հերթին, մեր ռազմավարական կարիքները սպասարկող, եւ մեր քաղաքականությունը պետք է լինի մեր ռազմավարական կարիքները սպասարկող, եւ նաեւ այս առումով ես չափազանց կարևոր եմ համարում, որ մենք չմոռանանք, որ մեր ռազմավարական առանցքային խնդիրներից մեկը մեր անվտանգությունն է եւ անվտանգության մակարդակի շարունակական բարձրացումը։
Եվ ես հիմա նաև այդ ինֆորմացիային տիրապետելով ես կարող եմ ասել, որ կա պոտենցիալ եւ կա հնարավորություն, որպեսզի մենք իրոք կառուցենք այդպիսի տնտեսություն եւ քաղլիցի երբեք երկու բան չպատճառաբանեն կամ ուրիշ բաներ էլ, բայց հատկապես երկու բան չպատճառաբանեն մեր անվտանգության միջավայրով։ Առաջինը, երբեք մենք պետք է պայմանավորվենք, որ մեր երկրում օրինականության պակասը, ժողովրդավարության պակասը չպետք է պայմանավորենք անվտանգային միջավայրով, որովհետև ճիշտ նստվեց։ Վերջին 20 տարում ինչ արվել է, այսինքն մի հատ էլ աչքով են տվել, ասել են, դե բան, դե հասկանում եք։ Չէ, չենք հասկանում, դա սուտ է։ Ես ճիշտ այն պատգամավոր ժամանակ եմ ասել, որ դա սուտ է, դա ընդհանրապես թալան արդարացնելու ձև է, թե մենք ինչ որ անվտանգային հարցեր լուծում են, ոչ մի անվտանգային հարցեր էլ իրենք չէին լուծում, իրենք լուծում էին բանի հարցը, այդ կոռուպցիան արդարացնելու հարցը, եւ երկրորդն էլ մենք չպետք է մեր տնտեսության չզարգանալը պատճառաբանենք էլի անվտանգային միջավայրով, որովհետև հիմա հնարավորությունները ուրիշ են։ Հիմա 21-րդ դարնա, տեխնոլոգիական դարնա, որտեղ մեծ հաշվով շատ դեպքերում այսօր ենթադրենք վերցնենք աշխարհի առաջին, չգիտեմ, ամենամեծ արժեք ունեցող ընկերությունները, այդ ընկերությունների առնվազն մեծ մասը իրենց բովանդակությամբ, իրենց կոնտենտով կարող էին նաև լինել Հայաստանում, որովհետև դրանք ոչ նավով բան բերելու կարիք ունեին, շատ դեպքերում ոչ երկաթուղիով բերելու, ոչ նույնիսկ ինքնաթիռով բերելու կարիք չունեին։ Դա առնչվում է բացառապես, նշվեց այստեղ նաև մարդկային կապիտալի զարգացման միջավայրի հետ։ Այո, մարդկային կապիտալը մեր ամենամեծ արժեքն է, մեր ինտելեկտուալ կապիտալը մեր ամենամեծ արժեքն է, եւ մենք ամեն ինչ պետք է սկսենք այդտեղից։ Ես անելիքների մասին չեմ ուզում հիմա անդրադառնալ, որովհետեւ հրապարակային էլ այդ մասին խոսել ենք եւ կխոսենք սկսած թվայնացումից, ասենք արդյունավետություն, պետական կառավարման համակարգի արդյունավետություն, իհարկե նախարարությունների թվին անդրադառնանք, բայց առանց թվայնացման արդյունավետության բարձրացում հնարավոր չի։ Ու ընդ որում տեսեք, մենք էլի ստեղ տեղապտույտ ենք։ Հիշում եք այդ սոցիալական քարտերի մասին այդ պատմությունը, որ ասում ենք, սա նրա համար է, որ մարդ էլ տեղեկանք չէ, պետք չլինի ինքը ուր գնա, այս ցույց տա իրան, էլ ոչ մի հարց չտան, բայց մեր մոտ տեղեկանքները ոնց եղել են, նենց էլ մնացել են, այդպես է շա։ Միջդեռ տրամաբանությունն էնա, որ եթե մարդը պետական մի մարմնի տալիս է ինֆորմացիա իր մասին, այլևս երբեք իրանից այդ նույն ինֆորմացիան որևէ այլ մարմին չպետք է պահանջի։ Ուսա կապ ունի մարդու կոմֆորտի հետ, որ ապրում է, եւ այդ մարդու կոմֆորտը մենք շատ կարեւոր ենք համարում, եւ սկզբից շատ տարօրինակ էր նաեւ քաղաքական միջավայրի համար, երբ որ մենք մարդու երջանկությունը ձևակերպում ենք որպես բարձրագույն նպատակ, որ մենք մեր առաջ դնում ենք, մենք չենք ասում ենք ինչ գնալու եք բանում տներում մարդկանց անձնական հարաբերությունների հարցը լուծել, մարդու երջանկությունը մենակ տանը չի։ Մարդը ավելի շատ դրսում է ապրում, քան թե տանը։ Մեր այսինքն ժամանակակից հասարակության ներկայացուցիչը տանը ավելի քիչ ժամանակա անցկացնում առնվազն արթուն վիճակում, քան դրսում։ Ուրեմն իր երջանկության միջավայրը ավելի շատ կապված է նրանից, թե ինչա տեղի ունենում փողոցում, երբ որ ինքը ուրիշ մարդկանց եւ պետական եւ ոչ պետական մարմինների հետ առնչվում է, քան իր ընտանիքի անդամների, որովհետեւ այդ ամբողջ օրվա պոզիտիվն ու նեգատիվը հավաքում են, վերջում տանում են տուն, եւ այդ տան երջանկությունը կապված է դրսի երջանկությունից եւ նաեւ նրանից, իհարկե, այնպես որ մենք այո ասել ենք եւ ասում ենք, եւ որ մեր նպատակը մեր քաղաքացիների ազատությունը, երջանկությունը, բարեկեցությունը ապահովելն է, եւ դա այն քաղաքական խնդիրն է, որը մենք անպայմանորեն իրար հետ պետք է լուծենք, եւ ես համաձայն եմ, որ մենք ժամանակ առ ժամանակ հանդիպենք, եկեք անենք այսպես, հաջորդ անգամ հանդիպենք ոչ աշխատանքային օրով, պլանավորենք, որ բավական երկար ժամանակ ենք այդ օրվա մի քանի ժամ անցկացնելու ենք, եւ քննարկելու ենք եւ փորձենք գտնել պատասխանները։ Այս ընթացքում իհարկե մենք պատասխանների մեր վարկածները նաև նախընտրական ինչ անելու կարոզարշավի ընթացքում կներկայացնենք։ Մենք չենք հավակնի բացարձակապես, որ մենք ասում ենք բացարձակ ճշմարտություններ, եւ բանավեճը շատ կարեւոր է, եւ շատ ուրախ եմ եւ շնորհակալ եմ այդ բանավեճի պատրաստականության համար։